Բարի լույս սիրելիներ, թող Տիրոցերն ու խաղաղությունն ամենքիդ պահապան լինի։ Այսօր մեծ պահքի 18-րդ օրն է, 18-րդ հանգրվանը, որտեղ պիտի խոսենք Քրիստոսի սիրո խորության, լայնության, երկարության ու բարձության մասին, այն կատարյալ սերը, որ կարող է յուրաքանչյուր մարդու պարուրել եւ այդ պարուրված սիրով մարդ առաջնորդվել դեպի հավիտենական կյանք։ Մեր կյանքի մեջ յուրաքանչյուրս ամեն ինչի չաթ սիրո և հոգատարության կարիք ունեն։ Կարևոր չի մենք ինչեր ունենք, ում ունենք մեր կողքը, եթե մենք սեր չունենք եւ այդ սիրով շրջապատված չենք, մեր կյանքը շատ տխուր ու դժգույն է դառնում։ Մենք կորցնենք այն հոգևոր խաղաղությունը, որին կոչված ենք ապրելու։ Կարելի ասել այսօր աշխարհում ամեն ինչ շատ սիրո պակաս կան հացի, որովհետև եթե մենք իրար սիրեինք, հարուստ աղքատին կօգներ, առողջը հիվանդին կօգներ, եւ այդ սերը նյութականի վերածելով մարդկանց կփրկեր, կառողջացներ, որպեսզի մարդիկ էլ իրենք կարողանան մեկ ուրիշին օգտակար լինել։ Այսօր աշխարհում երբ խոսում ենք սովի մասին, որ մարդիկ հացի կարիք ունեն, օգնության կարիք ունեն, պիտի հիշենք, թե մենք ինչքան ուտելիք ենք թափում ամեն օր։ Աշխարհում ռեստորաններում ու հյուրանոցներում ինչքան ուտելիք է թափվում, պարզապես, որովհետև մարդը չափից ավելին պատվիրում է, չի ուտում, փչացնում է եւ մոռանում է, որ հենց այդ պահին իր նման մեկ ուրիշը տառապանքի մեջ է։ Մենք ամեն օր խոսում ենք սիրո մասին, բայց զլանում ենք սիրել։ Եվ մեր ժամանակի սրբուհիներից մեկը, Մայր Թերեզան ասում էր, կարևոր չի, թե մենք ինչքան ենք անում, Աստված չի գնահատում մեր արածի չափը, այլ թե մենք մեր արածի մեջ ինչքան սեր ենք դնում։ Եթե այդ սերը չկա, մենք չենք կարող խաղաղություն սեր գտնել եւ ճանաչել Քրիստոսի սիրո կատարյալ լինելը եւ Աստվածային հոգեոր այդ սերը։ Այսօրվա Սուրբ Գրեհեն ընթերցումը Պողոս Արաքյալի Եփեսացին ուղված նամակի 4-րդ գլխից պիտի ընթերցեմ։ Արդ աղաչում եմ ձեզ, ես տիրոջ համար բանտարկված ես, որ ընդհանակ այնպես ինչպես վայել այն կոչմանը, որին կոչվեցինք, կատարյալ խոնարհությամբ, հեզությամբ եւ համբերությամբ հանդուրժեցեք միմյանց, սիրով ճանաչեք պահել հոգու միությունը խաղաղության կապով, մեկ մարմին եւ մեկ հոգի, ինչպես որ մեկ է ձեր հույսը, որին Աստված կոչեց մեզ, մեկ Տեր կա, մեկ հավատ, մեկ մկրտություն, մեկ Աստված, Հայր բոլորի, որ է բոլորի վրա, բոլորի հետ եւ մեր բոլորի մեջ։ Բայց մեզանից յուրաքանչյուրին տրված է շնորհս Քրիստոսի պարգևած չափի, դրա համար էլ ասում է, ելավ բարձունքը, գերիների բազմություն գերեվարեց և մարդկանց պարգևներ տվեց։ Ահա սիրներ Առաքյալը, որ իր ամբողջ կյանքի ընթացքում սեր քարոզեց, հավատ քարոզեց, հույս քարոզեց, եկեղեցու միասնություն ու համբերություն քարոզեց, բանտից մեզ համար նամակ է գրում։ Ինքը, որ Քրիստոսի համար չարչարվեց ու բանտարկվեց շղթաների մեջ, խնդրում է, որ մենք ջանանք, համբերությամբ տանենք իրար եւ հանդուրժենք սիրով, խաղաղության կապով կապված լինենք, որովհետեւ մեզ համար Աստված մեկ է, մենք մեկ հայր ունենք եւ մենք նույն հոր զավակներն ենք, մենք նույն հոր որդիներն ենք եւ մենք նույն հոր համար ենք ձգտում լինել միասնական, որպեսզի հավիտենական կյանքը ժառանգենք։ Իսկ եթե համբերությունը, հնազանդությունը չկա, այդ խաղաղությունը չկա մեր հոգևոր կյանքի մեջ, մենք անգամ եկեղեցու մեջ հոգևոր մարդիկս պիտի պարատվենք, ամեն մեկս մեր համար մի խումբ պիտի ընտրենք, որոնց հետ հաճելի է, եւ մյուսներին պիտի ատենք, մյուսների ներկայությունը չպիտի հանդուրժենք։ Իսկ եթե մենք կարողացանք այս հանդուրժելը վերածել գործի, խաղաղությունը սիրո համար եւ հանուն Քրիստոսի համբերել, տանել, սիրել մեկին, մենք կգտնենք իրական սերը։ Շատ հաճախ մենք սխալվում ենք այս հարաբերության մեջ, կարծում ենք, թե սիրում ենք, բայց իրականում մենք չենք սիրում, պարզապես այդպես ցույց ենք տալիս։ Իսկ եթե ուզում ենք, որ կատարյալ լինի, պիտի կարողանանք ներել իրար սխալները, թերությունները, բացթողումները, մեկը շատ ավելի մեղավոր է, մեկը քիչ մեղավոր է, բայց բոլորս էլ մեղավոր ենք։ Կարևոր չէ, մենք մեկ կաթիլ թույնից ենք վարակված, թե 10 կաթիլից, մենք վարակված ենք մեղքով, եւ այդ մեղքը քանի մեր մեջ շրջում է, քանի մեջ մեր գործում է, մենք թույլ ենք տալիս, որ ինքը մեր մեջ կենթանության նշուլն էլ ցույց տա, մենք պիտի հեռանանք սիրուց ու խաղաղությունից։ Իսկ Քրիստոսի սերը շատ խորն է, շատ լայն է, շատ ընդարձակ, բարձր ու երկար, եթե այդ խորությունը, լայնությունը, երկարությունը, ճշմարտությունը կարողանանք ճանաչել, մենք իրականում մեկ հոր, մեկ հավատքի, մեկ հույսի կրողները կդառնանք, եւ մեր հոգեոր կյանքը կծաղկի, մարդիկ մեզ էլ տեսնելով կհասկանա, որ սրանք սիրո մարդիկ են, եւ ինչպես Հիսուս ինքն է ասում, սիրեցեք իրար, եւ բոլորը կիմանան, որ դուք իմ աշակերտներն եք։ Թող սիրո լույսով սկսվի ձեր օրը, սիրելին, որպեսզի կարողանաք ձեր մեջ եղած սերը չպահել միայն մասնավոր դեպքերի համար, այլ բաց թողեք այդ սերը հոսող ջրի պես, որպեսզի յուրաքանչյուր այդ սիրուն տեսնի, հպվի, ինքն էլ ծաղկի ու կանաչի իր կյանքի մեջ նոր մարդ, սիրո մարդ վերածվելու համար։ Տիրոջ խաղաղությունը սերը թող ամենքիդ պահապան լինի։